Եվրոպայի 2024 թվականի ֆուտբոլի առաջնությունը մոտենում է ավարտին։ Եզրափակչում կտեսնենք Իսպանիա-Անգլիա դիմակայությունը։ Առաջնության ֆավորիտներից Գերմանիայի հավաքականը 4-րդ եզրափակչից դուրս մնաց, բարձվելով Իսպանիային 1-2 հաշվով։ Ֆրանսիայի հավաքականը, որը կրկին ֆավորիտ էր համարվում, շատերի կարծիքով առաջնության ամենավատ ֆուտբոլ ցուցադրողներից էր, բայց կարողացավ հասնել կիսաեզրափակիչ ու կրկին պարտվելով Իսպանիային դուրս մնաց պայքարից։ Չնայած մինչև Եվրոպայի առաջնության մեկնարկը շատերն Իսպանիային չէին համարում առաջնության գլխավոր ֆավորիտ, բայց լավագույն խաղը ցույց տվեցին հենց իսպանացիները, ու շատերի կարծիքով արժանիորեն հասան եզրափակիչ։ Ստացել ենք մի եզրափակիչ, որը շատ ինչ-որտեղ սпасել էր, որովհետև առաջնության մեկնարկից առաջ բոլորը հաղթողական հավաքնորդներ են համարում, նաև այդ թվում Անգլիայի հավաքականին, բայց բացի այդ առաջնության ընթացքում խաղով եզրափակիչին արժանիեր Իսպանիայի հավաքականը։ Հետևաբար հիմա ստացել ենք, այն որ ինչ որտեղ կանխագուշակում էին, բոլոր առաջնությունից առաջ եւ այն ինչ որ տեսանք առաջնության ընթացքում, այսինքն ես Իսպանիայի հավաքականին համարում եմ խմբային փուլի չեմպիոն, որովհետեւ բոլոր խաղերում թիմը շատ գեղեցիկ ֆուտբոլ է խաղացել, մտածված, կազմակերպված, երիտասարդական ավյունով եւ ինչ որտեղ նաեւ ոչ ստանդարտ գործողություններով աշխարհելով հենց ֆուտբոլիստների տարիքը։ Չմոռանանք, որ Լամին Յամալը դեռևս 17 տարեկանն էլ չկա։ Անգլիայի հավաքականը, որին համարում էին առաջնության գլխավոր ֆավորիտ, եւս եզրափակչում է։ Գարեթ Սաուդգեյթի թիմը բազմաթիվ քննադատությունների է արժանացել իր ցուցադրած խաղի համար, բայց 4-րդ եզրափակչում ու հատկապես կիսաեզրափակչում անգլացիները ցույց տվեցին, որ իրենք էլ են կարողանում գրավիչ ֆուտբոլ խաղալ, երբ ուզում են, բայց միևնույն է, շատ ֆուտբոլասերներ շարունակում են քննադատել մարշչին, որովհետև նրանց կարծիքով Անգլիան ունի լավագույն կազմն ու պարտավոր էր բոլոր խաղերում լավագույնս խաղալ։ Սաուդգեյթին մեղադրելու բարոյական իրավունք չունեմ, բայց Սաուդգեյթի անհաջողակ պերսոնա որպես իր էությամբ, իր տեսակով, թե նրա պատճառով անգլիացիները որքան անգամ են, այսպես ասեմ, կանգ առել առաջ գնալուց, դա բոլորը գիտեն, եւ իհարկե թիմի ցանկացած պարտության մեջ գլխավոր մարզիչն է մեղավոր, վատ խաղի մեջ գլխավոր մարզիչն է մեղավոր, այդպիսին է կյանքը, դառը իրականություն է, դա հաղթանակների դեպքում արդեն մամուլը, լրագրողները, ֆուտբոլասերները արդեն ընտրում են, փնտրում եւ գտնում են աստղին, այսպես ասեմ, հաջողության եւ հաղթանակի հեղինակին։ Անգլիան կհաղթի, Ջուդ Բելինգեմին կմեծարեն, Հարի Քեյնին կմեծարեն, բայց ոչ Սաուդգեյթին, կպարտվի բոլորը կանհետանան եւ միակ եւ եզակի մեղավորը կլինի արդեն Սաուդգեյթը։ Իսպանիայի հավաքականը կարող է 12 տարի անց ու պատմության մեջ 4-րդ անգամ դառնալ Եվրոպայի ֆուտբոլի առաջնության չեմպիոն։ Իսկ Անգլիայի հավաքականը հաղթելու դեպքում առաջին անգամ կնվաճի Եվրոպայի չեմպիոնի տիտղոսը։ Եվրոպայի նախորդ առաջնությունում ևս Անգլիան եզրափակիչ հասավ, բայց հետխաղյա 11 մետրանոց հարվածաշարում պարտվեց Իտալիային։ Ով այս անգամ կդառնա չեմպիոն եւ ում շանսերն են ավելի բարձր գնահատվում։ Հայ մեկնաբանների կարծիքով առաջնության չեմպիոն կդառնա Իսպանիայի հավաքականը։ 100%-ային հարաբերակցությամբ կարծում եմ, որ նույնիսկ 60-65% Իսպանիայի օգտին հաղթանակի հավանականությունը։ 55-45 Իսպանիայի օգտին։ Բայց նորից եմ կրկնում, Անգլիան այնպես չէ, որ Անգլիային հեշտությամբ կարելի է հաղթել։ Ես փոքի թվում եմ, եթե Սաուդգեյթը ուղղակի մեխնարկային կազմը ընտրի ու իր խաղացողներին ասի՝ նվիրված խաղացեք, առանց սահմանափակումների Անգլիան երկու անգամ ուժեղ է խաղալու։ Տարբեր բուկմեքերական ընկերությունների փորձագետների կարծիքով էլ Իսպանիայի չեմպիոն դառնալու հավանականությունը 56.7% է, Անգլիայինը 43.3%։ Եզրափակիչը կկայանա հուլիսի 14-ին Բեռլինի Օլիմպիական մարզադաշտում, Երևանի ժամանակով 23:00-ին։